Այս ակցիան ուրեմն նվիրված է 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի տարելիցին, Կարսում ստորագրված, որը եղել է հենց վագոնում։ Հիմա այդ վագոնը գտնվում է Կարսում որպես թանգարանային, եւ սա հիմքն է մեր ամբողջ նորագույն վերջի 100 տարվա պատմության ամբողջ տրամաբանական շարունակությանը։ Այսինքն այսօրվա մեր բոլոր իրադարձությունները ուղիղ կապված են 21 թվականի ռուս-թուրքական պայմանագրի եւ պայմանավորվածությունների հետ։ Մեր ամբողջ քաղաքական էլիտան, ովքեր որ համարվում են, որ իրական Հայաստանը 29743 կիլոմետր է, իրանք ուղիղ ծառայում են կամ ներկայացնում են այդ կոնտեքստը, ռուս-թուրքական պայմանագրի կոնտեքստի մեջ են աշխատում։ Այսինքն իրական Հայաստանը դա այդ չի ինչ որ ներկայացված է։ Մյուս կողմերում նկարագրված է, ինչքան մաս է տրված է Թուրքիայի Հանրապետությանը, Ադրբեջանի ԽՍՀ-ին եւ Ռուսաստանի հատվածին պատկանող ԽՍՀ։ Սա այն տարածքներն է, որը որ իրար մեջ բաժանված է։ Իսկ այն մյուս հատվածում բանն է, նվիրված է, այսինքն այդ ռուս-թուրքականը առանց ներքին հայ գործիչների դա չէր կարող իրականանալ, որը նույնպես ակտուալ է։